Արդյոք մտածել եք, ինչպիսին կլինի ձեր սիրելիների կյանքն ապագայում։ Market Leader Insurance Services կօգնի ապահովել ձեր կյանքը և պլանավորել ձեր ֆինանսներն այնպես, որպեսզի ունենաք կայուն ապագա։ Զանգահարեք Market Leader Insurance Services և ձեռք բերեք Life Insurance, Retirement Plans, Investment Plans և ավելին մատչելի ամսավճարներով 1-800-380-5077 Market Leader Insurance Services, պայծառ ապագայի երաշխավոր։ Բարի երեկո, սիրելի հեռուստատեսողներ, եթերում է Market Leader Insurance Services հաղորդաշարը, ինձ հետ է Գարիկ Պետրոսյանը, գիտեք մենք արդեն ամեն չորեքշաբթի փորձում ենք ձեզ ներկայացնել տարբեր ծրագրեր ապահովագրությունների մասին, առողջապահական և կյանքի ապահովագրությունների մասին, այսօր մեր շոուն լինելու է ինչի մասին, թողնեմ, որ Գարիկը սկսի։ Բարի երեկո, արգելի հեռուստատեսողներ, այսօր մենք խոսելու ենք կրկին ապահովագրությունների մասին, դուք ձեզ տեսնում եք մեր հեռախոսի թիվը ձեր TV էկրաններին, մեր հասցեն, ոնց որ ասել ենք, արդեն նոր օֆիսում ենք գտնվում, խնդրում եմ զանգահարեք, ինչ որ հարց ունեք, ինչով կարողանանք օգտակար կլինենք, հաստատ չենք վնասի, դա հաստատ, բայց օգտակար կարող մի հատ լավ խորհուրդ տանք, որը որ ձեզ հետագայում պետք լինի և շատ հարցերին պատասխան գտնեք այդ խորհրդի մեջ։ Ասեմ, որ լայվ ենք, սիրելի հեռուստատեսողներ, կարող եք զանգահարել և եթե չհասցնենք պատասխանել, ուղիղ եթեր ենք, չհասցնենք պատասխանել, ապա հաղորդումից հետո անպայման կզանգահարենք ձեզ, բայց կփորձենք պատասխանել բոլոր զանգերին, ուրեմն ես կարծեմ այսօր խոսելու ենք երկու բանի մասին, խոսելու ենք term insurance-ների մասին և խոսելու ենք նաև թե ինչ պատճառներով մարդիկ կարող են չունենալ այդ կյանքի ապահովագրությունը, այսինքն ինչ պայմաններ կարող են լինել, եթե մարդը մերժվի, ասենք, լինում են, չէ, պարագաներ, դրա մասին կխոսենք, եթե հետաքրքրված եք, հարցեր ունեք, կզանգահարեք, կփորձենք պատասխանել, սկսենք, ուրեմն սկսենք խոսել term insurance-ի մասին, Գարիկ, ինչ է term insurance-ը, գիտեմ շատ ենք ասել, բայց ես միշտ սիրում եմ ամփոփենք, որ հիշեցնենք մարդկանց։ Իրոք մենք չենք նախատեսել ինչ-որ մի բան կոնկրետ, ինչ-որ մի բանի մասին խոսել, ուղղակի գիտենք ամեն հեռուստալիքը նայելուց, ամեն հեռուստալիքը թերթելուց, հայկական դուք տեսնում եք բազմաթիվ agent-ներ, ձեզ փորձում են օգտակար լինեն, փորձում են բացատրել, որը որ մենք ենք անում։ Ասեմ, term insurance-ը ինչում է կայանում term insurance-ի բուն իմաստը։ Բուն իմաստը, term insurance-ը ժամանակավոր է, կարող է լինել 10 տարի, 15 տարի, 20 տարի, 30 տարի, 35 տարի, հա, կամ էտ ժամանակա 28 տարի ենթադրենք, ինչ-որ այսպիսի մի դրվածք բերենք, այսինքն մի ժամկետ ունի, ժամկետային ապահովագրություն է, face amount-ը, death benefit-ը, գումար է, եթե ձեզ մի բան պատահի, մեծա, ձեր ամսական վճարումները փոքր են, համեմատած ուրիշ ապահովագրությունների հետ, ինչու, որովհետև իրանք համարում են, որ դա ժամանակավոր է, որ դա ժամանակավոր է, սո այդ ժամանակ ընթացքում ենթադրենք դուք 30 տարեկան եք, տուն եք գնել, որը արժի 1,500,000, սո ձեզի առաջարկում են, որ դուք 30 տարով ձեր մորգեջը, որ դուք գնեք նաև mortgage protection, կոչեցյալ term insurance-ը 30 տարով, խնդրում եմ չշփոթել mortgage insurance-ը և PNC, fire and casualty, տան ապահովագրության հետ, այդ որ կայծակ լինի, ջրհեղեղ լինի, դա չի, սա դա չի, օքեյ, սա ձեզ կյանքի հետ կապվածնա, միատել եմ ասում, սա եթե կայծակ խպի, ջրհեղեղ լինի, վարվի տունը, սա դա չի, դրա հետ կապ չունի ընդհանրապես, սա ուղակի, եթե ենթադրենք լոնը ձեր աննովա, մորգեջը ձեր աննովա, 30 տարով կամ 15 տարով կամ 20 տարով, չգիտեմ ոնց որ հագում եք մորգեջը, ձեր կյանքն ենք ապահովագրում, որ կոչում են դա mortgage protection, ինչի եթե այդ ժամանակատվացում ձեզ մի բան պատահեց աստվածջանի, դուք արդեն չլինեք, այդ գումարը կպագի ձեր մորգեջը։ Այսինքն կտան ընտանիքին, որպեսզի ընտանիքը կարողանա պահպանի այդ տունը։ Այո, իրենք մի հատ չեկը գրեմ, կամփանին մի հատ չեկա դուրս գրում, ենթադրենք իշքանա ձեր ապահովագրության չափսը, 1,500,000 կամ 1,000,000, իրանք չեկը տալիս են, դուք արդեն որոշում եք, ուզում եք տունն եք փեյաֆանում, ուզում եք ինվեստմենտ եք անում, ինչ ուզում եք անում եք։ Ընդ որում ասեմ, հարգելի ժողովուրդ,
insurance money, այդ գումարը, որը դուք ստանալու եք, it's a tax-free money. Այսինքն tax չեն վճարելու այդ գումարիամ։ Դա շատ կարևոր point էր, որովհետև մեր հեռուստադիտողները միշտ այդ հարցը տալիս են, երբ որ գալիս են մեր գրասենյակ կամ զանգարում են, ասում են, բայց այդ գումարի վրա մենք tax չպիտի տանք, tax չեք տալու, եւ երևի բացատրես ինչու, որովհետև վճարումը լինում է tax-ը արդեն tax եղած փողով, բայց դա երևի կարևոր չի։ Ուղղակի կարող է շատ սիրով կբացատրեի, բայց ես էսպեսի ասեմ, դա ավելի շատ professional հարց ու professional պատասխանը, որը կբերի ինչ որ թուրի մացությունների, դրա համար չեմ ուզում, դուք ուղղակի ձեզ ինչ որ պետքա, մենք maximum-ը տալիս ենք, չենք ուզում ավելի շատ խորացնենք, ինչի համար, որ ձեր մեջ տարաձայնություններ չառաջանան։ Okay, ես ամփոփ եմ քո ասածը։ Այսինքն, սիրելի հեռուստատեսողներ, եթե դուք կազմել եք ընտանիք, տուն եք գնել եւ ինչ որ դրամ եք վճարում ամսական կոնկրետ այս տան համար եւ երեւի down payment-ը դրել եք, վճարում եք, աստված ոչանի, եթե ձեզ մի բան լինի, արդյոք ընտանիքի մյուս անդամները կարող են վճարել։ Եթե չեն կարող վճարել, ապա անպայման պետք է ունենաք կյանքի ապահովագրություն, որ եթե դուք չլինեք, այդ տունը կարողանան պահպանել, քանի որ հիմա մարդիկ փող են down դնում, որ տունն առնում, դա zero down-ով չի լինում։ So կարևոր կետա, որ term insurance-ը դա մի պարագան է, որ այն մարդիկ, ովքեր տուն ունեն, կարող են այդ term insurance-ը ունենալ եւ ապահովել իրենց ընտանիքը, իրենց անշարժ գույքը, այսպես ասեմ, իրենց կյանքի որակը։ Երկրորդ տարբերակը term insurance-ի համար, հարգելի ժողովուրդ, դա income protection-ն է։ Ինչի է income protection-ը կապնվում term insurance-ի հետ։ Դուք 30, 35, 40 տարեկան եք, ենթադրենք 50 տարեկան եք, անգլերեն ասած, you are on a peak of your earnings. Ինչ որ նշանակում է թարգմանվում, որ ձեր եկամուտ բերելու, ընտանիք եկամուտ բերելու ամենագագատնակետին եք։ То есть արդեն հասել եք այն level-ին, որ արդեն դուք եք հիմնական փող գումար բերող ընտանիք, ձեր ընտանիքը ձեր գումարով է ապրում, եւ աստված ճանի հանգարցակի ձեզ մի բան պատահեց, ինչա լինելու ձեր ընտանիքի հետ, հարցը դրանում է։ Դրա համար ինչ են անում, ենթադրենք ձեզ դուք տարեկան ունեք, ենթադրենք 200,000 եկամուտ, հա, ու դուք առնում եք 2 միլիոնի, ենթադրենք term insurance, 30 տարով, հա, ինչի համար, եթե այդ 30 տարվա ընթացքում ձեզ մի բան պատահեց, ձեր ընտանիքը կստանա 2 միլիոն գումար։ Ինչա դա նշանակում, որ ձեր եկամուտը ձեր ընտանիքի համար ապահովվում է 10 տարով կամ 20 տարով կամ 30 տարով։ Արդեն դա ձեր իրավունքն է։ Կուզեք կամպաններ կան, որ lump sum են վճարում, միա չեկով են տալի ձեզ, կամ էլ դուք կարող եք installment անել ամսական, ենթադրենք այս ինչքան գումար տան ձեզ, որ ոնց որ ասած, մի անգամ ու չծախսեք, այլև ամեն ամիս էլ եկամուտի նման, ոնց որ շարունակվի 10 տարի էլ այդ ձև ստանա, կամ 20 ինչ որ տարիների ընթացքում, կարող է 5 տարի, կարող է 3 տարի, նայած installment-ը ոնց է կանելու։ Եղավ, ուրեմն ի՞նչ է կատարվում, դուք ապահովագրում եք ձեր եկամուտը, for another 10 years, մյուս 10 տարիների, 20 տարիների, կամ ինչքան որ ձեր ցանկությունն է, այդ գումարը մենք ապահովում ենք։ Այսինքն ընտանիքը ունենում է այդ հնարավորությունը, որ եթե կոնկրետ այս անձը, հա, ընտանիքի գլուխը չլինի, ընտանիքը կարողանա ստանալ այդ գումարը եւ կյանքի որակը, կյանքի ձևը չփոխվի։ Այո։ Դրա համար են այս term insurance-ները, այն մարդկանց համար, ովքեր որ ինչպես ասած Գարիկը ընտանիքում մեծ գումար աշխատողն են, ասենց ասեմ main income-ն է իրանցը, սա ապահովում են, որպեսզի ձեր ընտանիքը ունեն երեխաներ, մարդիկ, երեխաները college պետք է գնան, կին եւ այլ եւ այլը։ Ուրեմն դրանք term insurance-ի տարբերակներից են։ Մի բան էլ կուզեմ ավելացնել, Մարիանա ջան։ Ուրեմն term insurance-ների հետ կապված հրաշալի ծրագրեր գոյություն ունեն։ Ցավոք սրտի company անուն չեմ կարող ասել, ցավոք սրտի չեմ կարող advertise անել, դրա կարիքն էլ չկա ճիշտն ասած, որովհետեւ բոլորը դել ամեն տեղից էլ լսում եք, հարևաններից, ծանոթներից, բարեկամներից, բոլորը դել այդ ամեն ինչը լսում եք եւ գիտեք։ Բայց կուզեի շեշտադրել, որ հրաշալի ծրագրեր գոյություն ունեն, հրաշալի ապահովագրական benefit-ներ կան, որոնք ձեզ տալիս են living benefits, որոնք ձեզ տալիս են return of premium, return of premium-ը ինչ է նշանակում։ Ինչ որ հավելավճարի հետ
ենթադրենք ձեր իսկական արժեքը ձեր ապահովագրության արժի ենթադրենք $100, հա, ամսական ամսե վճարը, բայց դուք առնում եք return of premium rider, դառնում է ենթադրենք $180, այդ rider-ի արժեքն է, եւ 30 տարին լրանալու հետ կամ 20 տարին լրանալու, երբ որ term-ը վերջանում է, ինչ է տեղի ունենում այդ rider-ը, երբ որ դուք ունենում եք ամբողջ գումարը, ինչ որ դուք penny by penny վճարել եք, ամբողջ գումարը ձեզ յետ են վերադարձնում, կամ առաջարկում են ուրիշ տարբեր option-ներ, կարող եք ունենալ paid off policy, կարող եք վերցնել եւ շարունակել ձեր ապահովագրությունը for another, let's say, թեկուզ խոսքի օրինակ 10 տարով էլ կամ ինչ որ այսպիսի առաջարկներ են լինելու, այդ ձեր որոշումի համաձայն է, so 3 տարբերակ եք ունենալու, ինչ է լինելու, որը կառաջարկեն կամ paid off policy ունենաք, կամ return of premium ամբողջը ձեզ վերադարձնեն, ինչ որ վճարել եք, կամ էլ ենթադրենք կասեն եկեք 10 տարեով էլ ավելացրեք կամ ինչքան որ ձեր գումարը կհերիքի, բայց արդեն դուք էլ չեք վճարում է դրա համար։ Okay, գիտես ինչն է ինձ հետաքրքիր, որ այս պահը, որ մարդիկ շատ ժամանակ զանգահարում են մեզ եւ հարցնում են, ասում են, ասենք, buy term insurance-ը կամ որ գալիս եք մեր գնասենյակ, այդ term insurance-ը բամ մենք վճարում ենք 20 տարի, հետո կորում է գնում, հա։ Well, այս այդ պարագանը, որ կարող է եւ չկորի գնա, չնայած որ երբեք չի կորում, կարող եք այդ գումարը դուք հետ ցանալ։ Ես ոնց որ հասկացա, դա լինում է ոնց որ, ասենց ասեմ, եթե ես ունեմ term insurance եւ 20 տարում չեմ մահանում, իմ փողը հավաքված ինձ վերադարձնում են։ Այո։ Այն գումարը, որ ես վճարել եմ, so savings account-ի նման է։ I think it's a win-win situation. Savings-ի նման։ Չէ, ինձ համար, իմ գաղափարի մեջ ես մտածում եմ, որ դա ոնց որ ես այդ գումարը դնում եմ մի հատ հաշվի մեջ, եթե ես մահանամ 20 տարում, ապա իմ ընտանիքը կստանա 2 միլիոն կամ 1 միլիոն, բայց եթե չմահանամ, ապա ես այդ գումարները ոչ վճարել եմ ամեն ամիս հարկը։ Ամեն ինչ էլ հետ եմ ստանում, so ոչ մի բան չեմ կորցնում։ Չես կորցնում։ Պարզապես քո ռիսկը այստեղ կայանում է, հաճախորդի ռիսկը կայանում է 0։ Եթե ինքը վճարում է այդ ամեն ինչը, շատերը հարցնում են դրա մասին, չէ՞։ Հարգելի ժողովուրդ ջան, իրոք շատ լավ հրաշալի տարբերակ է, շատ ասեմ, շատ բովանդակալից, ինքը իր իմաստը ունի, ու ես գիտեմ մեր community-ին, մեր հայ ժողովուրդը այսպես է մտածում, ինքը չի սիրում փող կորցնել, լավ է, շատ ոչ ոք չի սիրում։ Նույնիսկ մահանալուց չեք սիրում փող։ Որ գնում ենք հաճախորդների տուն, ասում են Գարիկ ջան, ասում են հետո կխոսանք այդ դրա մասին, արի մի հատ կոֆե խմենք, ես այդ ամեն ինչը գիտեմ։ Ուղղակի գիտես ինչն է այստեղ բովանդակալից մեզ համար, որ շահը հետ minimum investment maximum return, այդ է գալիս։ Այդ գաղափարը շատ, եթե մենք մինիմումը դնում ենք, ինչ որ ապահովագրում ենք, եթե մի բան պատահեց կվճարվի ընտանիքը, եթե բան չի պատահում, մենք մեր փողը հետ ենք ստանում։ Մեր հայկական մտածելակերպը դա շատ համընկնում է, մեզ հարմար է թվում, չէ՞։ Եվ իրոք հարմար է, բայց համոզված եմ, որ եթե մենք այդ քո ասած rider-ը չունենանք այդ term policy վրա, որ մեր գումարը հետ գա, ավելի էժան կլինի ամսավճարը, չէ՞։ Այդ դեպքում եթե rider-ը չունենա, անհամեմատ էժան է լինելու։ So, եթե ասեմ, օրինակ եմ ասում, այս ենս թիվ եմ ասում, ասենք եթե կլիներ $50, եթե rider-ը դնեմ, որ 20 տարի հետո, եթե ես կենթանի եմ մնացել, իմ գումարը ինձ վերադարձեն, երևի կլինի $120 կամ $100 մոտավորապես, հա։ Բայց էլի make sense, որտեվ եթե չմահանամ, այդ գումարը ինձ են տալու, ոչ մեկի չեն տալու։ Այո։ Okay։ Հարգելի ժողովուրդ, այսքանը, եթե հարցեր ունեք, նախ եւ առաջ կուզեի շատ մեծ շնորհակալություն հայտնել այն հաճախորդներին, որոնք հետևում են մեր հեռուստաժամին, ով որ նայում է, ով որ հետաքրքրված է։ Հարգելի ժողովուրդ ջան, երբեք ուշ չի ունենալ ապահովագրությունը։ Գիտեք, մեր կյանքը այնպես է դասավորված, նամանավանդ Ամերիկայում մենք ունենք ամենակարևորագույնս մի խնդիրը՝ բիլեր։ Մենք ընկացենք բիլեր ենք փակում ամենուր աշխատանքի, վայեսի հասցնեմ, վայենի հասցնեմ, առավոտը գնում ենք երեկոյան գալիս ենք, երեխեքին հասցնեմ, սա անեմ, անեմ, ուղղակի գիտեք, դա այդ միտքը, որ ապահովագրությունը պետք է, ձեզ հետապնդում է ամբողջ կյանքում, ամբողջ այդ ժամանակահատվածը նա ձեր հետևից գալիս է, ուղղակի ինչ է կատարվում, որ ռուտինի պատճառով օրվա այդ կենցաղային բաների պատճառով, կենցաղային դա ժամանակի է, որ դուք տրամադրում եք դրան, մեզ ժամանակ չի մնում ուղղակի
խոսել, նստել ինչ-որ մասնագետի հետ կամ ինչ-որ որոշում կայացնել ապահովագրության մասին։ Գիտեք, ես մի հատ հաճախորդ ունեի, մեկ անգամ ինքը ասաց, Գարիկ ջան, ախր ժամանակ չունենք, որ մի հատ ես գնում եմ, ամուսինս առավոտյան գնում է, երեկոյան գալիս է, միջև երեխեքին հավաքում ենք, միջև մի հատ հաց ենք ուտում, միջև բան, էլի առավոտը 6-ին պետք է 5-ին զարթնենք, որ գնանք, ասի, հա, չեք հասցնում, ասի, բայց գիտեք մի հատ հարց տամ, ասի, ախր այդ անտերը, որ գալիս է այդ մահը, ինքը ձեր դուրը չի արցնում, ժամանակ ունեք, թե չէ։ Հարգելիներս, դա ընդամենը 10 րոպե է ձեզանից պահանջում, application լրացնել, հասկանում եք, ուրիշ բան ձեզանից կգան med exam կանեն, չեք ուզում med exam, մի քիչ ավել կվեճարեք, նան med կլինի, դա ձեր իրավունքն է, կամ ինչն է, կամ ոնց է, նայած ինչ ծրագիր եք ընտրում, դուք եք ընտրողը, մենք չենք ընտրողը, մենք առաջարկում ենք, այն ինչ որ մեզ տալիս են։ Ես ուղակի ուզում քեզ ընդհատեմ այս պահին, ասեմ, որ շատ կարևոր է, որ հասկանաք, որ անպայման չի, որ կյանքի ապավագրությունն եք, ուրեմն ամսական շատ գումարներ պետք է վճարեք։ Այդ գաղափարը մեր ժողովրդի մեջ կա, ես զգում եմ դա զանգերից, մարդկանց հետ շփվելուց, թվում է մարդկանց, որ ապահովագրություն ունենան, մի հատ էլ էքստրա բիլա, որ շատ գումար է։ Դուք կարող եք ապահովագրություն ունենալ շատ չնչին գումարով, ճիշտ է, կարող է միլիոններ չլինեն, բայց ինչ որ մի տեսակի ապահովագրություն, որ ձեր կյանքի այս րոպեին կհամընկնի և դուք կկարողանաք այդ վճարումները անել։ Եվ ես միշտ մարդկանց խորհուրդ եմ տալ իմ կողմից, ես իհարկե agent չեմ ասեմ, բայց ես միշտ ասում եմ, ինչ որ վրա անում եք, միշտ հիշեք, երկար ժամանակ պիտի վճարեք, շատ ծանր բեռի տակ չմտնեք։ Հետո մի հատ էլ խորհրդամ, հարգելի ժողովուրդ ջան, այս խորհուրդը գիտեմ բոլոր մասնագետները տվել են և բոլորն էլ ասել են ձեզ, բայց համենայն դեպս մի հատ էլ կուզենայի ձեզ այդ շեշտադրումը անեի։ Հարգելի ժողովուրդ ջան, հարևանս 2 միլիոնի համար $50 փող վճարում, եկեք այդ ձե բաները մի բան արեք, մի հավատացեք, մի հետևեք այդ ձե բաներին, ինչի համար։ Առաջինը դուք չգիտեք ձեր հարևանը ինչ ունի, ձեր հարևանը կարող է ձեզ շատ բան ասի, հասկացեք ինչ ճիշտ, հասկանում եք, կարող է ասի 100 միլիոնին $10 փող եմ տալի, այդ ձև բան կարող է ասի հարևանը, դուք չեք կարող է դա հիմք վերցնել, դա որովհետև դուք չգիտեք ինչ policy են տվել իրեն։ Նույնիսկ հարևանը չգիտի ինչ ունի։ Որտե՞ղ հարևանը ինքը, Մարիանա ջան, 90% երբ որ agent-ը ինչ որ ասում է, երբ որ նա տնից դուրս է գալի, հաջորդ օրը մի ամիս հետո, մի տարի հետո, երբ որ դու հաճախորդին հարցնես agent-ը այս բանը ասել է կամ այն բանը ասել է, շատերը չեն հիշում։ Ու դա մեղադրելի չի, հարգելի ժողովուրդ ջան, ճիշտ հասկացեք, դա մեղադրելի չի, ոնց էլ շատ բաներ ասում, այնքան բանկագլխիս մեջ, որ ես շատ բաները մոռանում եմ։ Ես գիտես ինչն եմ կարծում, որ մարդկանց շփոթեցնում, որովհետև ինձ շատ է եղել, որ շփոթեցրա, այդ մեյլով, որ գալիս է այդ մեյլերները, ասում է, օ, $8 ես վճարում, այսքան ապահովված ես, $15 ես վճարում, չգիտեմ, 3 միլիոն ապահովակ, ես երբեք չէի կարդացել, մինչև որ դու ինձ ասցիր կարդա, ես բերեցի, կարդացինք, գրած ասենք, որ ակսիդենտ, այսինքն եթե ես մահանամ կոնկրետ ինչ-որ մի հատ ակսիդենտից, հետաքրքիր է, ոչ թե իմ մահն է, իմ կյանքն է ապահովագրում, ասենք 30 տարով, այլ եթե իմ 30 տարվա ընթացքում ես ինչ-որ կոնկրետ էսենց ակսիդենտից մահանամ, որը նույն բանն է, որ լատարեի շահեմ, ամենավա լատարեի արդեն։ Արգելի ժողովուրդ ջան, ակսիդենտը Մարիանան, որ քանի որ բերեց, դա իմի բերեց, այսպես ասեմ, accidental death-ը նշանակում է միայն accident-ից, եթե դուք cancer-ից, heart attack-ից կամ stroke-ից կամ ինչ-որ մի ուրիշ բանից, եթե մահավան դեպք եղավ և դու չունեք ապահովագրություն, այլև ունեք միայն և միայն accidental, մի սպասեք փողերի, շատ կներեք մի սպասեք։ Նամակները տենց գալիս են մանր տարրերով, բայց եթե դուք ունեք համեն, դուք double coverage եք եղել, ու accidental insurance-ները իրանք շատ արժան են, 100 000 անդեղ $4, $5, ինչ-որ է ձև թվերը, շատ էժան է, հասկանում եք, ինչ-որ մի միլիոնը կարող է $10 լինի, ինչ-որ է ձև թվաբանություններ են, կոնկրետ ոչ մի թիվ չեմ կարող ասել, որովհետև չունեմ ցանկը, արժեքները չունեմ հիմա մոտս, բայց համենայն դեպս, ժողովուրդ ջան, երբ որ դուք ակսիդան ունենաք, երբ որ մարդը ակսիդանից մահանա, համ նա կստանա, համ էլ նա կստանա, բայց եթե մարդը միայն ակսիդան ունի ու ուրիշ տեսակ մահ ունեցավ, ուրիշ տեսակի մահ եղավ, ոչ թե ակսիդենտ, այլ այդ դեպքում մի սպասեք, բայց եթե
նա էլ եղավ, ակսիդանից եթե մահացավ, երկուսն էլ կստանա։ Հա։ Էտա, էտա հնչում։ Հարգելի ժողովուրդ ջան, ինչ ասեմ, մի բան էլ կուզենայի ավելացնել այս դեպքին, որ գիտեք, շատ ապահովագրություններ կան, որ մարդկանց հարցնում ես, ասում ա life-ա իմաս, հարգելի ժողովուրդ։ Ես մի անգամ հաղորդման ժամանակ ասել եմ դա, մի հատ եմ ուզում շեշտադրեմ, որովհետև այս մի ամսվա ընթացքում 3 հոգի հաճախորդ ինձ ասում են, ինչ ապահովագրություն ունեք, ասում են life. Ասում եմ, հասկանում եմ life insurance-ը, բայց ինչ ա, universal-ա, term-ա, whole life-ա, ինչ ապահովագրություննա, ասում ա, չէ, life-ա, հարգելի ժողովուրդ ջան, բոլոր այս ապահովագրությունները, universal-ը, whole life-ը, այդ term-ը, իրանք կոչվում են life insurance, life ապահովագրություններ, կյանքի ապահովագրություն, բայց իրենք իրենց անունները ունեն, եթե չգիտեք, խնդրում եմ, մի զլացեք, դա մեկ վարկյանվա զանգա, մի րոպեվա զանգա, 90% մեր ժողովուրդը, ձեր agent-ի համարը դուք ունեք ձեր հեռախոսի մեջ։ Եթե չունեք, պիտի ունենաք, անպայման։ Պետք է ունենաք, անպայման պետք է ունենաք։ Հարգելի ժողովուրդ ջան, մի հատ այդ կոճակը սխմեք, ասեք, հարազատ, ես ինչ agent ջան, ես ինչ ան ջան, կամ ես ինչը վիճ, կամ չգիտեմ ոնց եք դիմում ձեր agent-ին, մի հատ ասա, ես ինչ ունեմ։ Այդ է հարգելի ժողովուրդ ջան։ Հա, զանգ ունենք, փորձում եմ պատասխանել։ Կարծեմ սխալ բաներ եմ սխում, կներեք։ Բարի երեկո, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Շատ հիանալի հաղորդում ունեք։ Շնորհակալ ենք։ Ուսուցանում եք մարդկանց, բայց ես նաև առաջարկություն եմ, ես քանի շուտ ասեմ, նաում եմ, ասենք, Արիկ ջան, մատ երևի է ձեզ էլ պետք ա, նենց զննի, որ ասենք, թե մենք երեխեքին 4-5 հատ մեծացրել ենք, պահել ենք, ամեն ինչ չարչարվել արել ենք, հիմա նենց անենք, որ ինշուրանսի նման ասենք այդ երեխեքը մեզի ոչ թե այսպես հիմա ամեն մեկի վրա մեր 50, 20, 30, 40 հազար հակառակ ինշուրանսի նման, նրանք այդ փողը տան մեզի, մենք այդ ակման կանք պտտվենք, հանքունես կոմենքում, հետո իրանք փակեն։ Այսինքն reverse բան ուզում։ Երեխեքը փակեն, ոչ թե մենք մեռնենք երեխեքը փող հակառակը, նախքան մեր մեռնելը մեր երեխեքը մեզ փող տան, այդ այն մեկ ինչ վրան ման կանք այսքան տանջվել չարճարվել ենք, հետո իրանք փող փակեն։ Լավ գաղափար է, ես շատ հավանեցի ձեր գաղափարը, բայց կուզենայի ասել, որ այդպիսի բաներ կան արդեն։ Շատ տանջվում ենք, մենք հավան մեռելի տեղ ենք դնում, մեր ծնողներս, երբ կմեռնենք երեխեք փող տան, բայց քանի որ մենք սաղ ենք, հլա այդքան էլ տանջվել ենք, թող մեկ չէ իրար տանջվեն, մենք էլ ենք ֆռան։ Ճիշտ եք ասում, ես կողմ եմ դրան։ Եթե լսեք, եթե արագ կարող ես ասել, այդպիսի բաներ կան, կներեք, ես ձեր անուն չհարցրեցի։ Վարդան։ Պարոն Վարդան, հիմա Գարիկը կփորձի ասել այդ ծրագրերը, որ ունեք, անչափ շնորհակալ ենք ձեր։ Ծրագրերի մասին մատ մտածեք Գարիկ ջան։ Հիմա կասի, որ կան։ Ես ասեմ ձեզ, Կան policy-ներ, նույն whole life policy-նա, նույն ամեն ինչ, նույն whole life policy-նա, որը որ ձեզ վճարումը ընդհանրենք փողը հավաքում, գումարը հավաքում, որ կարող եք դուք այդ փողը վերցնել, բայց այդ փողը պետք է ետ վերադարձնեք։ So ոնց կվերադարձնեք, արդեն դա ձեր երեխեքը կարող են վերադարձնել, կուզենակ ամսական payment-ը կավելանա, ենթադրենք 100,000 փող ունեք, 50,000-ը վերցրել եք, 100,000-ի այդ 50,000-ի համար ձեր payment-ը ենթադրենք ավելացել է, չգիտեմ, այնտեղ է $100-ով, դա կարող եք անել։ Այսինքն կա այդպիսի բան, որ պարոն Վարդան, կա տենց բան, եթե ճանաչում եք մեկի, որ ուզում են, կարող եք անել, հետո երեխաները կարող են այդ գումարը կամաց-կամաց վերադարձնել, որ դուք ձեր ամբողջ կյանքի ընթացքում աշխատել եք, եւ շատ ճիշտ ասում, երեխաներին մեծացրել է, հիմա կարողանալ գնալ պտույտների։ Այն մարդիկ, ովքեր դեր պարոն Վարդանի տարիքին չեն հասել, ես հենց ասեմ, եւ երեխաները փոքր են, հիմիկվանից սկսեք մտածել դրա մասին, որ չհասնեք այս օրին, որ հասկանում ես, ինչ եմ ասում, որ կարողանան իրանք իրանց էլ ապահովեն, երեխաներն էլ ապահոված լինեն։ Փառք Աստծո, այս երկիրը հնարավորություն տալիս է, եթե դուք credit card ունեք, վճարում եք credit card-ի payment-ները,
մտածեք ձեր կյանքի մասին, վճարեք ձեր ապագայի համար ոչ թե միայն բիլերը։ Մեր ժամանակը սպառվում է, Գարիկ, եւ մենք ինչպես միշտ ամեն չորեքշաբթի փորձում ենք ձեզ ինչ որ ձևով ուսուցնել։ Ես շատ կուզենայի այդ թերմերի, այդ բարերը, որ օգտագործում ենք, մի օր անդրադառնանք, ասենք face amount, չգիտեմ, Հաջողություն ձեզ։ Արդյոք մտածել եք, ինչպիսին կլինի ձեր սիրելիների կյանքն ապագայում։ Market Leader Insurance Services կօգնի ապահովել ձեր կյանքը և պլանավորել ձեր ֆինանսներն այնպես, որպեսզի ունենաք կայուն ապագա։ Զանգահարեք Market Leader Insurance Services և ձեռք բերեք Life Insurance, Retirement Plans, Investment Plans և ավելին մատչելի ամսավճարներով 1-800-380-5077 Market Leader Insurance Services, պայծառ ապագայի երաշխավոր։